Zartele? Ha, zartele, voskeren ora. Ինչի՞ տա պետք։ Չհասկացա։ Աննա, մի հատ ուշքի արի, այդ voskeren-ը իմ ինչին ա պետք, մի հատ հիշի։ Ինչի՞ սա պետք։ Ես հիշում եմ, ուղղակի ուզում եմ իմանալ, դա հենց հիմա ա պետք։ Հա, հենց հիմա։ Նվեր, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Աննա, ինչ պետք ա բացատրես, ուր ա voskeren-ը։ Խնդրում եմ, մենակ մի ջղայնացի։ Աննա, ինձ ասա, ուր ա voskeren-ը մեր տան։ Մերին եմ տվել։ Վերջը, դու քո ասածը արեցիր, հա։ Նվեր, հասկանում ես, ինքը ասաց, որ մի շաբաթից կվերադարձնի, ես էլ տվեցի։ Մի շաբաթը անցել ա, թե չէ։ Անցել ա, ես իրան մի քանի անգամ զանգել եմ, ինքը կամ հեռախոսը չի վերցնում, կամ էլ հանջատած ա։ Աննա, ես քեզ կսպանեմ, ես քեզ կսատկացնեմ։ Ախր, Նվեր, ես մեղք չունեմ։ Աննա, ոնց մեղք չունես, բավ մեղք ունի։ Ես քեզ քանի անգամ ասեցի, որ այդ voskeren-ը ինձ պետք ա գալու, որ այդ voskeren-ը ոչ մեկին չտաս, քանի անգամ եմ ասել քեզ։ Չէ, Նվեր, հաստատ մի բան ա եղել ա, թե չէ Մերին վաղուց վերադարձրած կլներ այդ voskeren-ը։ Ապրես, ապրես։ Ասում ես, զանգում ես ու հեռախոսը չի վերցնում, հա։ Անջատած։ Անջատած ա, այդ դեպքում ես կզանգեմ հենց հիմա աղասին։ Ավելի ճիշտ չէ, լսի, Մերին աղասի հետ էր ապրում, չէ։ Դե հենց հիմա պատրաստվի, գնում ենք իրանց տուն, արագացրու։ Նվեր, կներես ինձ։ Ձերը չեմ ուզում լսեմ, հենց հիմա արագացրու, դուրս են գալիս տնից։ Պատրաստվի։ Ես գիտեմ, ես եմ մեղավոր, աղբերս, ես չպետք ա Մերին ձեզ հետ ծանոթ հասնի։ Այսինքն աղաս, նորմալ բան ասա, բան հասկանանք։ Հրդ ինչ ասեմ, աղբերս, այդ աղջիկը հիվանդ ա։ Ոնց հիվանդ ա։ Դե ոնց ասեմ, ես բաժանվելուց հետո չգիտեմ այդ աղջիկը հետ ինչ ա կատարվում, գժվել ա, չգիտես ինչ հիվանդություն ա ձեռ բերել։ Բայց ես Մերի հետ շփվել եմ, ինքը… Հա, հասկանում եմ, ինքը շատ լավ աղջիկ ա, շատ լավ տպավորություն ա թողել, էլ չէր ուզում ասել, Աննա ջան։ Հա, բայց էդ ինչ չի, էդ առաջի դեպքը չի, դուք առաջի մարդը չեք, որ Մերին խաբում ա։ Ինչ, ինչ էր ես խոսում աղաս։ Դե ոնց ասեմ, աղբերս, որ ինչ ճիշտ հասկանաք, հիմա ինչ որ խոսում եմ ձեր համար տարօրինակ ա, չեք հասկանում ինչ եմ ասում, բայց փաստ այն ա, որ Մերին խաբել ա ձեզ, այն օրն էլ քեռուս աղջկանից ա voskeren-ը խաբել, վերցրել, ու տենց հազար հոգուց, բայց չգիտեմ ինչ անեմ, աղբերս, ամեն անգամ ես խայտառակ եմ ըլում, գնամ ինձ մոստի սկսեմ։ Լավ, լավ, հանգստացի։ Ինչ հանգստանամ, այդ ցավը տանեմ, ինչ հանգստանամ, փողել չունեմ, որ էկող գնացողին, այդ խափողին տամ պրծնեմ, ցավը տանեմ, ինչ անեմ, տամ քրոջը սպանեմ, հը։ Չգիտեմ աղբերս, մենակ մի բան գիտեմ, ես, ես դուք, ես էլ տունս, ինչ պետք ա աղբերս, վերցրեք, տարեք, իմ սիրտը իմ խիղճը հանգիստ լինի։ Չէ, չէ աղաս, ես քո տնից բան չեմ վերցնի։ Չգիտեմ, է ցավը տանեմ։ Բա հիմա Մերին ուրա։ Ինչ իմանամ ուրա, ամեն անգամ հենց տենց բանը անում, կորում ա, շապատերով մանգաս չես գտնի։ Ես մենակ մի բան գիտեմ, մի օր ինձ էլ քրոջս էլ տալու են սպանը։ Լավ չի, լավ չի։ Չէ աղբերս, ես եմ մեղավոր։ Դե Նվեր ջան, Աննա ջան, ասի աղջիկա, սաղորը տունը նստած ա, մեղք ա, բերեմ ծանոթ ասեմ, ձեր հետ շփվի, կարող այդ ամեն ինչ անցնի, մոռանա, ինչ իմանամ, որ ձեր հանդեպ է տենց բան կանի։ Ինչ անեմ, ավելի լավ կլինի քրոջս փոխարեն, բողոքեք ինձ դատի տան, շունգել քուրս ա էլի, կգնամ կնստեմ, այդ ամեն ինչը չեմ լսի, չեմ իմանա, խիղճս հանգիստ կապրեմ էլի, մնացածը ձեր գործն ա, աղբերս, դուք եք որոշողը, ոնց հարմարա տենց արեք։ Չէ աղաս, ես չեմ բողոքի ու ոչ էլ քո տնից ինչ-որ մի բան կվերցնեմ,
Ամեն մարդու հետ էլ պատահում է։ Փորձում քեզ հասկանամ։ Գնացինք Աննա։ Նվեր ջան, ախպերս, աստծո շապ շնորհակալ եմ ձեզանից։ Դու իսկական ընկեր ես, իմ համար որ ինձ հասկացրած հավը տանեմ, գոհեմ ձեզանից։ Գնացինք Աննա։ Հաջողություն ախպերս։ Ստեղծված իրավիճակն առավել քան անսպասելի էր երիտասարդ ամուսինների համար։ Զարթեղենի գումարը նվերին շատ էր պետք, բայց նա այն մարդը չէր, ով ծանր դրության մեջ կդներ առանց այդ էլ ահավոր ապրումներից տանջվող ընկերոջը։ Նրան մնում էր համակերպվել և մտածել, թե որտեղից կարող է հայթայթել իր համար այդքան կարևորություն ունեցող գումարը։ Նվեր, նայ ով ա։ Ով ա։ Մերինա։ Լսի, բա աղաս ասում էր, ասում էր շապատներով կորում ա։ Լավ, լավ, արին հետևից։ Ուր։ Աղասենց կտուր, ուր, արի։ Գալիս։ Ծխի, ծխի միջև մեռնես։ Աղջիկ, ես քանի անգամ եմ ասել, որ գալիս ես տուն, 5 րոպե առաջ զանգի։ Հենց նոր Նվերն ու իր կինը դուրս եկան, բայց ճանապարհին տենային։ Այն չանեմ, մասնագետես էլի մի բան կհորինես։ Ինչ հորինեմ։ Ասել եմ, որ հենց որ փող ես գողանում, շապատներով կորում ես, հիմա ինչ էլ ասեի, չեր անցնի։ Միքա բողոք ես, հա։ Աստված իմ կողմից, այրան գնացին, ես հետո եկա։ Բայց չես պատկերացնի, ախպերդ ինչ բարձր մակարդակի դերասանություն արեց այդ ախմախների առաջ։ Տենորը տենար, ես ինչ դերասանություն արեցի Աննայի մոտ։ Ունենց համոզեցի, իր ձեռով բերեց ոսկեղենը, մարդուց թաքուն ինձ տվեց, այդ ա մակարդակը։ Բա հետի պապս էլ կարար աներ։ Հա, բայց դու մի մոռացի, որ ստեղ գլխավոր դերը ինն ա։ Եղավ, գլխավոր դերը քեզ, փողերը ինձ, համաձայնես։ Չէ, քուրս, ինչ չես համոզի։ Տես կավա դուրը բաց ես թողել։ Հա, բաց եմ թողել, որտև տնից սատկած շան հոտ ա գալիս։ Աղջի, սառում եմ, գնա դուրը փակի։ Գնա փակի։ Չես սառի, ես դուրը արդեն փակել եմ։ Նվեր ջան, չեք գնացել ախպերս։ Դևոս, տեսնում ես, չեմ գնացել։ Հիմա լսեք ձեզ ինչ եմ ասում։ Մենք ամեն բան լսել ենք, հենց հիմա հանգիստ հանում եք ոսկեղենը տալիս եք, 100% ձեր խոսքերը ոչինչ չեն փոխի, կամ տալիս եք, կամ զանգում եմ ոստիկանություն։ Ոսկեղենը էլ չկա։ Ոչինչ, դուք էլ փողը կտաք։ Փողեն էլ չկա, ծախսել եմ։ Այդ արդեն լավ չի։ Ինչ ես անում, Նվեր ջան, ախպերս, մի զանգից հավը տանեմ, ոսկեղենը կտանք, կտանք, չէ, բերի, ոսկեղենը հետ կտանք, մի զանգից հավը տանեմ։ Ընկեր ընկերոջ վրով քաղմասը, հա, զանգում։ Ես ստեղ ընկեր չունեմ, այնպես որ ամոթ բան չկա, արագացրեք։ Մերի ջան, ոսկեղենը դու թող գնան էլի, տուր Մերի, տուր քանի չի զանգել։
Հնա ախպերս սա մերի ոսկեղն էլ կբերիտ։ Մենակ մի զանգելի։ Պատահականություն էր, թե երկնային միջամտություն, բայց կարևորն այն էր, որ երիտասարդ զույգը ստացավ այն, ինչն իրենց էր պատկանում։ Նվերը վաճառեց զարդեղենը և գնեց այդքան սպասված բաժնետոմսերը։ Նույնիսկ այս դեպքը դաս չեղավ հանցագից հարազատներին, և նրանք շարունակեցին գումար վաստակել խաբեության միջոցով, այնքան ժամանակ, մինչև հայտնվեցին ճաղերի ետևում։ Բայց, ի տարբերություն նրանց, այս դեպքը դրական ազդեցություն ունեցավ Անիի վրա, ով սկսեց ավելի երկար ծանրութեթև անել, որևէ մեկին վստահելուց առաջ։